Ես մի քանի խոսք ասեմ, ուղղակի ձեր առաջադրած այդ բոլոր թեզերի կապակցությամբ, որ չգիտեմ ինչի հիշողությանս մեջ միանգամից մնաց այդ քաղամիտ բառը. Քաղամիտները սովորաբար քուրմերն են, մենք արդեն 2000 տարի քուրմ չենք, եթե քաղամիտ հագնող կա իրենց մեջ, սիրով կարող են հագնել և գնալ կարմիր տաճը։ Մյուսը, որ բարձրաստիճան հոգևորականներին ծունգի պիտի բերեն, խոնարհեցնեն իրենց առաջ, ես այստեղ կուզեմ հիշել մեր երջանկահիշատակ Վազգեն առաջինի խոսքերից մեկը, որը կարող է այսպես աֆորիզմի նման լինել. Եթե Աստծո առջև չէ խոնարհվում, ստիպված պիտի լինեք խոնարհվել մարդու առջև, ընդրությունը ձերն է։ Մենք ընտրել ենք Աստծո առջև խոնարհվել, սա մեր ուղին, որով կարծեմ ամեն ինչ ասված է։ Վերջո ծունգի բերելու հարցը երբ որ կա, քանի ման հայտարարություններ եղել է, մենք մեր պատմական հիշողությունը չենք փորձել, թեև այդքան երկար չեմ ապրում, բայց արաբներն են փորձել, բարձիկներն են փորձել, սելջուկներն եւ այլ փորձել են ծունգի բերելու, բայց տեսնում եք, որ հայ առաքելական եկեղեցի մեր ազգի հետ միասին մշտապես հարություն է առնում, կամ ազգը եկեղեցուց հարություն է առնում, և որևէ մեկի առջև ոչ կխոնարհվի և ոչ էլ ծունգի կիջնի, բացի մեր Տիրոջից և Աստծոց։ Թող մտահոգվեն նրանք, ովքեր որ Աստծո առջև չեն խոնարհվում և ծունգի կանգնած։ Ինչ խոսքը նաև մեր հարաբերությունների մասին է, այս հարաբերությունները բնականաբար ունեն նաև նախընթացներ, ի վերջո ոչ մի բան միանգամից չի ծնվում, նույն այդ հեղափոխություն կոչվածներ միանգամից չի ծնվել, այլ ժամանակների ընթացքին հասունացել է, և այդ հասունացման ընթացքին մենք շատ լավ գիտեինք, թե խոցելի տեղերը որն է լինում, որից մեկը հայ եկեղեցին պիտի լիներ։ Չեմ ուզում բերել ինչ-որ հատուկ շեշտադրումներ կամ ապացույցներ, բայց ամեն պարագային իրենց ծրագրի մի մաս է կազմում։ Եթե հիշենք պատմական օրեն նորից, ես անընդհատ պատմությունը հիշողությունս Պարք Աստծո, իմ տարիքին էլ շատ լավ է, մի բան էլ ավելի, եթե հիշենք բոլոր հեղափոխություններից հետո եկեղեցու նկատմամբ նոր իշխանությունները որոշակի վերաբերմունք են ունեցել, որովհետև վախ են ունեցել կիսելու եկեղեցու հետ միասին իրենց իշխանություն կոչվածը, որը որ եկեղեցու իշխանությունը չեն հասկանում, որ այդ իշխանությունը այս աշխարից չէ, ինչպես ասում է Տեր Հիսուս Քրիստոս, մեր իշխանությունը այս աշխարից չէ, իսկ իրենց պատկերացրած իշխանությունը մենք երբևէ չենք ծտվի։ Ես մի նորից էլի ձեզ ասեմ, հետո Ստուրբաձանը կշարունակի, երբ որ խոսում են եկեղեցին քաղաքականությամբ է զբաղվում, սա ամենասխալ թեզն է։ Քաղաքականությունը և քաղաքացիական դիրքորոշումն ու իրավունքը շատ բարակ մի սահման է, որը շատ անգամ աներևույթ է, որովհետև քննարկվելի հարցերը, մտահոգությունները, խնդիրները բոլորը երկու տեղում են նույն, թե քաղաքական ասպարեզով և թե քաղաքացիական դիրքորոշման և քաղաքացիական իրավունքի ասպարեզով։ Նույնը, բայց ինչով է տարբերվում, տարբերվում է նրանով, որ եթե մեկը զբաղվում է քաղաքականությամբ, ուրեմն դա ենթադրում է իր մեջ նրա վերջնական նպատակը քաղաքական իշխանություն ունենալու։ Այդպես չէ, խոսակցությունները բոլորը ձգտում են վերջնական քաղաքական իշխանություն ունենալու։ Եկեղեցին այդ բոլոր հարցերով զբաղվում է իր քաղաքացիական պարտականության
Իրավունքի և կեցվածքի շնորհիվ, որով երբեք չի ենթադրվում, որ եկեղեցին հավակնություն ունի քաղաքական իշխանություն ունենալու, որը որ ոչ մի կերպ ցավոք այսօր չեն ուզում հասկանալ և իրենք իրենց մեջ պարանոիդալ վախեր են դրում, չգիտես ինչու, չգիտես թե ինչու այդ վախերը անընդհատ կա։ Իսկ այդ մրցակցություն կոչվածը, հիշեք, նույն բոլշևիկյան մեղափոխությունից է դուրս չեղը։ Առաջինը, ում խփեցին, առաջինը, ում ուզեցին չեզոքացնել, բնականաբար եկեղեցուն ամբողջ սովետական միության տարածքով, որովհետև հակառակորդ է տեսնում կիսելու իրենց իշխանությունը։ Ես ընդամենը կուզեի անդրադառնալ ձեր դիտարկումներից մեկին, ապաշխարության մասին։ Անգերծորեն ասած, ես բացարձակապես չեմ վրդովվում և չեմ ներսրտում մեզ ապաշխարություն կոչանելու որևէ մեկի հորդորից։ Եթե որևէ մեկը մտածում է, որ ես հրեշտակ եմ, ես իրան նուսախապ պիտի անեմ, եթե մեկը մտածում է, որ ես անսխալական եմ, իրան էլ խորով նուսախապություն ասպասում։ Իմ կողմից էլ բազմաթիվ սխալներ են թույլ տվել, տրվել, սայթակումներ են եղել, բայց խնդիրը այստեղ բոլորովին այլ է։ Լինել մեղավոր չի նշանակում կորցնել իրավունքը հանրային վտանգավորության, ճակատագրական սպառնալիքներ, պարունակող խնդիրների վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտելուց և դատապարտելուց։ Դա անել ենք ամեն մեկս և անել ենք։ Եթե մենք թերթենք մեր եկեղեցու ողջ պատմությունը, սրբերի պատմությունը, ես չգիտեմ, երևի նախախնամություններ, որ ես երեք հենց մտքովս այդ հարցը անցավ և երեկվա խաչվերած քարոզի մեջ խոսել եմ այդ մասին։ Ես հիշել եմ նարեկացում, հիշել եմ շնորալում, կարող եմ աչարկը երկարացնել, սկսած Գրիգոր Լուսավորչից։ Չկա մի սուրբ, որի կյանքում կենսագրության մեջ եղած չլինեն սև կետեր, բայց մարդու քրիստոնյայի առաքելությունը այն է, որ այդ սև կետերը իրեն չպետք է կասեցնեն խոսելու համար այնպիսի ահռելի երևույթների մասին, որոնք համընդհանուր վտանգավորություն ունեն և գոյաբանական խնդիրներ են պարունակում իրենց մեջ։ Մենք կապաշխարենք, մենք ունգնդիրենք իրենց հորդորին, բայց մեր ապաշխարությունը բացարձակապես չպետք է մեկնաբանել այնպիսի իմաստով, որ մենք զերծ պիտի մնանք այնպիսի երևույթների մասին խոսելուց, որոնք համընդհանուր, համահասարակական, ճգնաժամ և առավիճ կարող են ստեղծել։